Բարև ձեզ։ Եթերում Արեմության Հայաստանի հեռուստատեսություն ներկայացնում աշաբաթվա լուրերի ամփոփիչ ծրագիրն Արցախի բարբառավը։ Արեմության Հայաստանը նախագահ Հրանտ Զինքին Հայաստանը արդարության խորհրդանիշին ինչերի մասին հրամանագիր ստորագրել։ Արցախա տարածքները բռնազավթման մասին օրենքը կարևոր փաստաթուղթ այնն է։ Դավիթ Բաբայան։ Արեմության Հայաստանի Երևանը գրասենյակում մի քանի քաղաքացիների Արեմության Հայաստանը անձնագրեր են տվել։ Փետրվարի 25-ին կաճառգիտական կենտրոնին Արցանց ասուլիսնայինն են։ Ասկերան շինաշխատանքներ է քնամ։ Google Arts and Culture հարթակումը Հայաստանը մշակութային արժեքները մինը նշան ստալու։ Ստեփանակեր Թումանյան թաղամասը մասին թեզա սարկած բազմաբնակարան շենքերը կահավորումը։ Հրանտ Զինքը Արեմության Հայաստան մարդու իրավունքների պաշտպանության ինգերհայերի իրավունքների պաշտպանության հետի մեծ գործեր արալ։ Արդյունքում էլ կրոնոփող հայությունը սկսալա յուրանինքնությունը մանկյալը։ Յուրանուսումնասիրությունը հնարավորություն ա տվալ մեզ ծանոթանանք Արեմության Հայաստանը մհենգվա ժողովրդագրական իրականությանը հետ։ Էս իմաստով ինքը մեր ժողովրդին հետի արդարության ներկայացուցիչ ա դառնում։ Արեմության Հայաստանը ազգային խորհուրդն է։ Արեմության Հայաստանի կառավարությունը Արեմության Հայաստանի անունից Հրանտ Զինքին հայ ժողովրդի արդարամտության խորհրդանիշի աստիճանին հսցրալ ու դրանց մասին որոշումն հայտարարալ։ Արմենակ Աբրահամյան, Արեմության Հայաստանի Հանրապետության նախագահ։ Արցախա տարածքների բռնազավթման մասին օրենքի նախագիծը Արցախի ազգային ժողովումը արդեն շրջանառության մեջ անցալ։ Կարևոր դոկումենտ այն է, ու Արցախը հիմնահարցի հանգալուցման մինչև Արցախին միջազգային կարգավիճակին հետի շատ կարևոր է։ Դրա մասին Արցախի հանրապետության արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանն ասալ։ Սա կարևոր դոկումենտ այն է, ու դա մեր տեսլականն է։ Դա կարևոր է համ քաղաքական, համ պատմական, համ էլ բարոյական տեսանկյուններով։ Ընդհանրապես կարևոր քայլ է, ու այդ գործընթացը ինքնին շատ կարևոր է։ Արցախ ազգային ժողովումը այդ քննարկումներն են ինեն։ Ու մենք պատրաստվում ենք ակտիվ քննարկումներ անենք, ասալա Դավիթ Բաբայանը։ Արեմության Հայաստանը Հանրապետության Երևանա գրասենյակումը Արեմության Հայաստանը Հանրապետության անձնագրերի մինգել շքանշանի հանձնման արարողություն այլել։ Միջոցառմանը բացումի խոսքով Արեմության Հայաստանը նախագահ Արմենակ Աբրահամյանն է հանդես եկալ։ Նախագահ Աբրահամյանը Արեմության Հայաստանը հայկական լեգիոնի շքանշանը հանձնել է Արցախյան առաջին կրվեն մարտիկ Քուր Միհր Հայկազունին, Ղազար Սարգսյան, հայրենիքի մատուցած ծառայություններին հետի։ Մի քանի քաղաքացին է, այդվում լրագրող, քաղաքական գործիչ Ասալայի նախկին մարտիկ Ալեք Ենիգոմշյանը, ստացան Արեմության Հայաստանը Հանրապետության անձնագրեր։ Փետրվարի 20-ին ժամը 5-ին կաճառգիտական կենտրոն Facebook-յան սայթումը Արցանց ասուլիսային են։ Մհենգվա մարտահրավերներին դեմ կնալի գործում գիտական արդյունքներ կիրառելի մի քանի առանձնատկությունների մասին խորագրավ։ Նվիրված կաճառգիտական կենտրոնի ստեղծման 16-ամյակին Արցանց ասուլիսին վախտը կաճառգիտական կենտրոնին հիմնադիր նախագահ պատմական գիտությունների տեխնաց ու դոցենտ Մհեր Հարությունյանին ներածական խոսքանը յետը կարիք Արցանց հարցեր տակ յուրան, կամ էլ նախորդ գրավոր ղարկած հարցերին պատասխաններ ստանաք։ Ասուլիսի մասնակցելի հետի կարիք միանաք կաճառգիտական կենտրոն Facebook-յան սայթի լայվին։ Ասկերան քաղաքի մի քանի թաղամասերում բարեկարգման ջրի դուրբեկ գցերի գործ էին անում։ Սրա մասին Արցախպրեսին թղթակիցին հետ խոսելիս Ասկերանը քաղաքապետ Հայկ Շամիրյանն ասալ։ Այս պահի դրությամբ Կամո թաղամասումը թեզա ջրին դուրբեկ գցերի գործը համարյա պրծած է։ Ճանապարհներն են սարքում։ Նելսոն Ստեփանյան թաղամասին ճանապարհն են ասֆալտն անում։ Իրեք հատ շենքեր են սարքում։ Ներկայացրալա Շամիրյանը։ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության Զբոսաշրջության կոմիտեի մինգել UNESCO World Heritage Review-ն հետ համագործակցությամբ UNESCO-ի համաշխարհային ժառանգության ցանկումը ընդգրկված Հայաստանը իրեք մշակութային արժեքները մինը Google Arts and Culture-ում ստեղծալն ու արդեն ցուցադրում են։ Էջմիածնի մայր տաճար մինգել եկեղեցին են։ Սուրբ Հրիփսիմե, Սուրբ Գայանե, Սուրբ Շողակատ, մինգել Զվարթնոցի տաճարին հնավայրը։ Հայաստանի Հանրապետության Զբոսաշրջության կոմիտեն տեղեկացնում է, որ Հայաստանը UNESCO-ին համաշխարհային ժառանգության ցանկումը ներառված երկու մշակութային արժեքներ են այս անշան ստալու։ Ստեփանակեր Թումանյան թաղամասին թեզա բնակելի շենքերը կահավորում են։ Սրա մասին Արցախպրեսին թղթակիցին հետ խոսելիս նշала Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարության մամուլին պատասխանատու Մարտա Դանիելյանը։ Թումանյան թաղամասումը Քյոյնակաթին կոմբինատին տարածքումը սարքած շենքումը 100 բնակարան կա։ Վերից 90 հատը 2, 18 հատն էլ 3 սենյականություն։ Այդ շենքերը Հայաստան համահայկական հիմնադրամին ֆինանսավորմամբ սարքվում։ Քարավան ՍՊ Մինգել Ճանշին ՓԲ ընկերությունների կողմից, նշала Դանիելյանը։ Մհենգ Աննա Բադալյանի դե տղերք երգը նվիրում ենք մեր սիրելի դիտորդներին։ Կտեսնվենք հաջորդ շաբաթ։